Հիմնականը որ տեսեք, ասում եք նպատակը, նպատակներից մեկը անկախ այն ինչ պարոն Աշոտյանը նշեց, ասում են անկախ դատարաններ ունենալը։ Նա բավարարում է, թե ոչ, ուղղակի յուրաքանչյուրս էլ բացում է, կարդում է երկրորդ գլուխը, որ ամբողջովին դատարաններ, դատարանակազմություն այդ ոլորտին է վերաբերում և ի թիվս առաջինից երրորդ գլուխներին, 10-րդ գլուխին, 12-րդ գլուխին, որոնք ուրեմն մարդու իրավունքների պաշտպան, հիմնարար իրավունքների ազատություններ, ուրեմն այս գլուխների հետ միասին սա այն հոդվածների շարքին է դասում, ամբողջովին է դատական համակարգը, որը կարող է փոփոխության ենթարկվել միայն հանրակրեին միջոցով։ Եվ այստեղ ևս մասնագիտական հանձնաժողովը կարևորել է հենց այն, ինչ քիչ առաջ նշում է պարոն Արշակյանը։ Հիմա բավարար է, թե բավարար չէ, ես կարծում եմ, որ այստեղ վերացուցիչ մենք անելիքներ կարող ենք ունենալ, որպեսզի այդ անկախությունը բարձրացնենք, ոստի վերաբերում է դատական օրենսգրքին, եթե կոմենտ սահմանադրությունում, դատական օրենսգիրքը դա սահմանադրական օրենքների շարքին է դասում, ասենքան այն ինչ-որ նորից քիչ առաջ պարոն Արշակյան ասել, 3/5-րդով պիտի ընդունենք, ասենքան այսպես թե ընդունենք, պիտի բավականին լավ կոնսենսուս լինի նույն հանդիպության հետ կամ կոորդինատիվ խմբակցությունների հետ, որպեսզի կարողանաս դատական օրենսգիրք ընդունել և այդ ընդունած դատական օրենսգիրքը համապատասխանի անկախ դատարան ունեցող բոլորի ցանկությանը։